Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, մեծ պահքի երրորդ կիրակին է, և եկեղեցական օրացույցը նշում է աներակի կիրակի, այն անվանումն է այս կիրակի, որովհետև օրվա ավետարան ընտրված է Ղուկաս ավետարանչի 15-րդ գլխից, որը խոսում է անարակ որդու մասին. Երբ Քրիստոս Աստված կարոզում էր իր աշակերտներին, նա ներկայացրեց այդ առակը, որի մեջ երեք կերպարներ կան, երկու որդիներ և նրանց հայրը։ Անշուշտ մեկնաբանությունը գալիս է մեզ ասելու, որ հայրը այստեղ ներկայանում է որպես Հայր Աստված և որդիները մենք որպես հավատացյալներ կամ եկեղեցի։ Սակայն մինչ առակին անցնելը, Քրիստոս Աստված նաև կարոզում է իր աշակերտներին ասելու, որ պիտի փնտրեք և պիտի գտնեք, և ով է այն մարդը, որ եթե 100 ոչխար ունենա և մեկին կորցնի, նա այդ մեկի հետևից չի գնա։ Եվ շարունակելով այս միտքը փնտրելու, գտնելու, նա նաև խոսում է իր աշակերտներին, պատմելով այդ առակը, որ լինում է մի մարդ, որ ունենում է երկու որդի։ Կրտսեր որդին մոտենում է իր հորը ասելու, որ բաժանիր մեր ժառանգությունը, որովհետև ես այլևս չեմ ուզում քեզ հետ ապրել։ Պիտի գնամ և պիտի վայլեմ իմ կյանքը։ Եվ զարմանալին այստեղ այն է, որ հայրը երբեք չի հորդորում իր որդուն իր հետ ապրելու, իր ընտանիքի մեջ մնալու, այլ բաժանում է ունեցվածքը և բաժին հանում այն, ինչ որ պատկանում էր կրտսեր որդուն։ Առնելով իր ժառանգությունը, նա գնում է արտաքին աշխարհ վայելելու կյանքը։ Վայելելով վերջի վերջո վերջանում է ժառանգության իրեն բաժին հասած այն հարստությունը, որ պատկանում էր իրեն։ Եվ աշխատանքի է անցնում մեկ այլ մեծահարուստի մոտ, ով ագարակներ ուներ։ Սակայն այդ դաժան ու ծանր պայմանների մեջ նա անդրադարձ է կատարում, թե ինչ վիճակի է հասել, տրվելով այս աշխարհի վայելքներին, ծոպությանն ու շվայդությանը, և մեղայականով, աբաշխարության բարձր զգացումով զղջում է իր կատարած քայլի համար և մտածում, ես պետք է վերադառնամ իմ հորտունը և դառնամ նրան ծառա։ Վերադառնում է, և ի զարմանս հայրը գրկաբաց է ընդունում նրան, այլ ոչ թե պատժում իր կատարած արարքի համար։ Նա ոչ միայն գրկաբաց է ընդունում, այլ իրավակ որդուց շատ ավելի բարձր գնահատում այն քայլը, որ կատարեց կրտսեր որդին։ Մեծ սեղաններ պատրաստում, ուրախություն և հրավիրում բոլորին, որպիսի դոնեն իր գորած որդու վերադարձը։ Եվ արտահայտվում է այսպես ասելով, որ նա կորած էր և գտնվեց։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, ավետարանական ընթերցում այս, որ անարակ որդու վերադարձն է, յուրաքանչյուրիս համար գալիս է երեք կերպարների մեջ խոսելու և ասելու, որ Հայր Աստված, որ այս պարագային առակի մեջ հայրն է, չի բռնանում մեր ազատ գամքին, այլ մեզ հնարավորություն է տվել մտածելու, գործելու։ Եվ մենք որպես կրտսեր որդիներ երբեմն շեղվում ենք ճշմարիտ ճանապարից և տրվում այս անցավոր ու հանցավոր աշխարհի վայելքներին, բայց Աստված նաև հնարավորություն է տվել մեզ ազատ գամքի միջոցով որոշում կայացնելու, ապաշխարելու, զղջալու և մոտենալու Հայր Աստծուն։ Սակայն շարունակելով առաքին թերցումը, վերջավորության տեսնում ենք, որ ավակ որդին նախանձով լցվեց, չարությամբ լցվեց դեպի իր կրտսեր եղբայրը, որովհետև այդքան դարիներ հավատարմությամբ իր հորը ծառայելով արժանի չդարձավ այդպիսի վերաբերմունքի։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, մեր Հայրը Աստված մեզ բաժին հանած ժառանգությունը, որ հոգևոր կյանքն է, մեզ դալիս է առատորեն,
Եվ մենք որպես փոքրիկ դաճարներ Աստուծո, փոքրիկ եկեղեցիներ այս գյանքից ներս, բարդավոր ենք այդ ժառանգությունն առնել որպես շնորներ եւ միշտ մեզ համար ճանապարհ հարթելով չհեռանանք Աստուծուց եւ չնախանձենք որևէ մեկին, որ նա առավել եւս հաջողակ է դառնում իր հավատքի կյանքի մեջ։ Այստեղ կարևոր է ոչ թե նյութականը, ոչ թե ֆինանսականը, այլ հոգեվոր հաջողությունը։ Գրծեր որդին իր դարաբանքի ու չարչարանքի մեջ փնտրեց եւ գտավ, վերադարձավ իր հորը, Հոր Աստծուն, իսկ ավակ որդին այն հոգեվոր ժառանգությունը, որ ուներ, սերը, հաջողությունները դրված իր հոր կողմից, չգնահատեց այդ, այլ նախանձով լցված փորձեց մեղադրել իր կրծեր եղբորը։ Այս է խորհուրդը օրվա, որ ոչ միայն աբաշխարությամբ մոտենանք Աստուծուն, այլ նաև մեր մեջ իրոք վառ պահենք այն գանտեղները, այն ճրակները, որ հոգևոր ժառանգությունն է որպես շնորհներ ու պարգևներ մեր Հոր Աստուծո կողմից։ Եվ երբ կարողանանք այդ մոմերն ու գանտեղները վառ պահել մեր կյանքից ներս, ուրեմն մենք կդառնանք կրծեր որդիներ, որ միշտ զղջումով աբաշխարությամբ մոտենում ենք մեր Հոր Աստծուն, ներողամտությունը գտնելու, ամեն։